Դարձյալ տոներն են մոտենում, մոտ մեկ ամիս է Երևանը զարդարվում է, լուսավորվում, պատրաստվում դիմավորել 2026-ը։ Քաղաքի տոնական զարդարանքը երևանցիների համար այս տարի ավելի թանկ կարժենա, քան անցած տարիներին։ 2025-ի համար քաղաքային իշխանությունը 549 միլիոն դրամ էր ծախսել, այս տարի 607 միլիոն 645 հազար դրամ է նախատեսվել, 1,5 միլիոն դոլար։ 1,5 միլիոն դոլարի 10%-ով կարանք մենք կանենք, որտեղ համարյա ինչ որ տեսնում եք, սա մեր գույքն է, մնացածը 90%-ը բանվորական ուժն է։ Տոնական զարդարանք պետք է, բայց ճոխություններն անթույլատրելի են համարում երևանցիներից շատերը։ Ուրիշ լիքը խնդիրներ կա լուծելու մեր երկրում, ոչ իհարկե տոնածառը։ Մի թեթև կարելի է զարդարել, եվրոպական քաղաքներում սենց չեն զարդարում։ Ոնց որ մեր մոտ է, ինչի վրա են այդքան ուրախանում, ես չգիտեմ։ Մարդիկ աղքատության մեջ են ապրում, հացի գումար չունեն։ Թոշակառուն ոնց ապրի, եթե բժշկի չի կարում գնա։ Այդքան մենք վիրավոր տղաներ ունենք։ Այդ վիրավոր երեխաների հարցերը լուծեցին բժշկական։ Ճոխությունը, մենք ավելի կարևոր հարցեր ունենք այսօր հանրապետությունում, քան թե ճոխություն։ Կարելի է նշել, բայց թեթևից, բայց առաջնահերթ հարցերն է պետք կարգավորել հանրապետության նոր մնացած բոլորը։ Դե եթե հնարավոր է քիչ ծախսել, լավ կլինի քիչ ծախսեին, բայց ամեն դեպքում առաջնահերթ պետք չի գումարը հաշվի առնել ծախսերը, որովհետև ավելի առաջնահերթ կարևոր բաներ էլ կան, փոքրիկներին ուրախացնելը, տոնական տրամադրությունը հաղորդելը, չի կարելի միշտ մռայլ տրամադրության մեջ, սուքի մեջ, հիշել վատանցյալը եւ այլն, կարելի է նաեւ տոնական օրերին տոն ապրել։ Ժողովրդի վիճակից ելնելով կարելի է այդ գումարները ավելի արդյունավետ տեղ օգտագործել։ Բայց դե տուրիզմը ինձ թվում է բերում է հետ, էլի։ Իմ համար նորմալ է։ Ինչի աշխարհում կարող են անել, Հայաստանում ոչ։ 2018-ին 70 միլիոն դրամով գնված գլխավոր տոնածառի համար նոր ճյուղեր ու լույսեր են գնել։ Մոտ 60 միլիոն դրամ ծախսվել է գլխավոր տոնածառի նոր ճյուղերի, լույսերի, նաև մյուս վարչական շրջանների տոնածառների ու լույսերի համար։ Կոնկրետ մեզի հաշվետվություն չեն տվել, ճյուղերի գինը ինչքան էլ է, իրանց ընկերության են տվել այդ գնելու համար։ Այս մեծ տոնածառը տեղադրել է մեր ձևավորման եւ սպասարկման հողը, քաղաքապետարանի պատկանող։ Բացի այս տոնածառը 10 համայնքներում բոլոր տոնածառները էլի մեր ձևավորման եւ սպասարկման հողն է դրել եւ դա օգտագործել մեր քաղաքապետարանի մարտուժը ու ընդամենը 22 միլիոն դրամ հավելյալ գումար տեխնիկա բերելու տանու եւ էլեկտրիկի մասնագիտական գործը։ Արդեն մի քանի տարի է հսկայական գումարներ են ծախսվում նաև Շահումյան պուրակում ամանորի տոնավաճառ կազմակերպելու համար։ Եթե տարածքի համար գումար չի վճարվում, կրպակներն էլ քաղաքապետարանինն են, որտեղ եւ ինչի համար են ծախսվում մեծ փողեր։ Տոնավաճառի վրա 18 միլիոն դրամ տալիս են տեխնիկա բեռնատար գազելների համար բերելու, 16 միլիոն դրամ տալիս են 40 հատ կրպակ կա։ Մի հատ աշխատող զանգերին պատասխանի, որ 40 հատ վարձող ներգրավի, մի շաբաթվա գործը մի հոգի անում է 18 միլիոն թե 16 միլիոն դրամ միայն այդ աշխատողի համար են դուրս գնում։ Սա եւս մի նմուշ է համակարգային կոռուպցիայի մասին։ Երևանի ավականու անդամի խոսքով համակարգային կոռուպցիայի դրսևորում են նաև առանց մրցույթ հայտարարելու իրենց նախընտրած ընկերություններին հսկայական ֆինանսներ փոխանցելը։ Ստե մատերիվա 3-4 ընկերություններ կա, որ ԿՊ նույն ընկերությունին ամեն տարի գումար է տալիս եւ մրցակցություն չկա, իրանք համակարգային կոռուպցիան ինչպես են արել։ Օրենք են անցկացրել, որ միջոցառումների համար թենդեր պետք չի անես։ Թենդեր չպետք չի անես, տալիս ես ումին ուզում ես։ Նրբությունը եւ խնդիրը այն է, որ քաղաքապետարանը մարտուժ ունի, բաժին էլ ունի, որ սա անի, բայց նախընտրում է իրենց ծանոթ ընկերներին գումար տալ, մեծ քանակով գումարներ տան եւ գործ անեն։ Դեկտեմբերի 14-ին կվարվեն գլխավոր տոնածառի լույսերը 607 միլիոն 645 հազար դրամի ուղիղ կեսը 345 միլիոն դրամը լույսերը վառելու տոնական արարողության համար է նախատեսված։ Ճիշտ չգիտեմ կոնկրետ ինչքան են երկիշներին մուծել, բայց մի հատ հետ գնանք Էրեբունի, Երևանի տոնական ծախսերը եղել է 2 միլիոն դոլար, այս վերջը Երևանի ծնունդի համար։ Այդ 2 միլիոն դոլարի մեջ մի մասը գնացել է Թաթային եւ ասենք մյուս երկրներն, որ արժանի են, իրենց արժեքը բոլորս գիտենք, բայց այդ 2 միլիոն դոլարի մեջը շատ քիչն է գնացել երկրներին։ Մեծ մասը գնացել է ղեկավարության եւ կազմակերպչության եւ եղել է նույն ընկերությունը, որ ելին մի մասը էսի անում։ Իսկ հանրապետության հրապարակում լույսերը վառելու տոնական արարողության ու մեծ համերգի վերջին փորձն է։
Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։